Հուլիսի 1-ից Հայաստանի Հանրապետությունում նվազագույն աշխատավարձն ավելացավ ևս 5000 դրամով։ Նվազագույն աշխատավարձի շեմն այժմ 55000 դրամ է։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի և համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների աշխատակիցների նվազագույն աշխատավարձերի ավելացման համար տարվա 6 ամիսների կտրվածքով անհրաժեշտ կլինի 5.600.000 դրամ։ Նվազագույն աշխատավարձերի ավելացման պայմանավորված քաղաքապետարանի աշխատակազմի և համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների աշխատակիցների հաստիքացուցակների դրույքաչափերի փոփոխության հետ կապված հարցերն ընդգրկված են նաև համայնքի ավականու առաջիկա նիստում։ Սպասվելիք առաջիկա նիստում, որը այդ մասին հայտարարությունը այսօրվանից եթերում կլինի և ավականու անդամները այսօր արդեն կստանան նախագիծը նիստի օրակարգի, հենց հարցերից մեկը վերաբերում է նվազագույն աշխատավարձի բարձրացմանը։ Նախատեսվում է նվազագույն աշխատավարձը ավելացնել ևս 5000 դրամով, ընդհանուր առմամբ մեր համակարգում և աշխատակազմը և համայնքային ոչ առևտրային կազմակերպությունները միասին վերցրած պահանջվելու է լրացուցիչ 5.600.000 դրամ 1 կիսամյակի համար, խոսքը գնում է երկրորդ կիսամյակի մասին, իհարկե դա տարեկան կտրվածքով կրկնակյալի, բայց այսօր առայժմ խոսքը գնում է միայն ընթացիկ տարվա երկրորդ կիսամյակի ֆինանսավորական անհրաժեշտ գումարների չափի մասին։ Որպես կանոն նման դեպքերում կլինի նվազագույն աշխատավարձի ավելացում, թե էլեկտրաէներգիայի էներգակիրների գների թանգացման, զորաբար դա հաշվարկի համապատասխան փոխհատուցում է պետական բյուջեից, մենք դեռևս համապատասխան սուբվենցիայի պայմանագիր չունենք գումարների հատկացման մասին, բայց այնուամենայնիվ հույսով ենք, որ մինչև ամսվա վերջ, այսինքն հերթական ամսվա աշխատավարձի վճարումը նաև այդ հարցը լուծված կլինի, և որպեսզի մենք սահմանված ժամկետում հաստիքացուցակներում փոփոխությունները համապատասխան արձանագրենք ավականու որոշման, օրակարգում ընդգրկել ենք այդ հարցը։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմում և ՀՀԿ-ներում միասին աշխատողների թիվը կազմում է 309, աշխատավարձի փոփոխությունը վերաբերվելու է բոլոր աշխատողներին։ Տեխնիկական անձնակազմն նվազագույն աշխատավարձ ստանում, բոլորին աշխատողները, ովքեր վարձատրում են նվազագույն աշխատավարձի չափով, հավելում կստանան հուլիսի 1-ից 5000 դրամի չափով, որտեղ բացառությամբ 1974 թվականից այս կոնցենտրված աշխատողները, նրանց մի փոքր ավելի կլինի կապված կուտակային պահումների հետ, որ մաքուր վճարվելի աշխատավարձը լինի ոչ պակաս 50000 դրամից։ Հուլիսի 3-րդ կիրակի օրն Ալավերդիում նշվում է որպես քաղաքի մետալուրգի ու հանքագործի օր։ Քաղաքի տոնի նվիրված միջոցառումների ցանկն արդեն պատրաստ է։ Ըստ նախապես կազմված ծրագրի, քաղաքի օրվա նվիրված միջոցառումների շարքը կմեկնարկի տոնից մեկ շաբաթ առաջ։ Վերջի տարիների ձևորված ավանդույթին դեյակեք, մի քանի տարի արդեն մենք այդ ժամանակացույցով ենք շարժվում, և քաղաքի օրվա հետ կապված տոնակատարությունները չեն սահմանափակվում միայն տվյալ օրը որևէ համերգային ծրագրով, այլ մեկ շաբաթ առաջ սկսվում է միջոցառումների շարք նվիրված քաղաքի օր տոնակատարությանը։ Քաղաքի օրվա նվիրված միջոցառումներում ընդգրկված են քաղաքի բոլոր գեղարվեստական խմբերը։ Միջոցառումների մեկնարկը կտրվի հուլիսի 13-ին ակների մշակույթի կենտրոնում, որտեղ Ալավերդու դերասանական ստուդիայի սաները հանդես կգա ռեժիսոր Արթուր Սիմոնյանի շուն ու կատուն մանկական ներկայացումով։ Ասեմ ինչու ենք որոշել ներկայացում, քանի որ գիտենք, որ ընդհանրապես ակներիցիկ շատ սիրում են ներկայացումների և անդրադարձ ճիղում են դերասանական, որոշեցին, որ այնտեղ ավելավ է նոր ներկայացում տանենք, որպեսզի տեղի երեխաները միշտ չի, որ կարողանում են մասնակցել, ասենք, քաղաքում տեղի ունեցող մանկական ներկայացումներին, մանկական ներկայացումով հանդես գալ այդտեղ այդ թաղամասում։ Բացի սա, միջոցառումների ցանկում ևս 2 ներկայացում է նախատեսված, պահանջվում է 5000 եվրո ներկայացմամբ Ալավերդու մշակույթի կենտրոնում բեմում կլինեն Ալավերդու քաղաքային թատրոնի դերասանները, իսկ ակների դերասանների մասնակցությամբ արդեն Սանահին Սարահարթի մշակույթի տանը Վարդավառի տոնին նվիրված ներկայացում է նախատեսված։ Հուլիսի 14-ին Սանահինի եկեղեցական համալիրի բակում Լազուր ժողգործիքների համույթը և Ալավերդու պարի թատրոնը հանդես կգան գեղեցիկ ծրագրով։ Միջոցառումներից անմասն չեն մնա նաև
քաղաքի ծայրամասային թաղամասերի բնակիցները հուլիսի 15-ին Սանահին կայարանի այգում նախատեսված է երաժշտական թատերական ցերեկույթ, Ալավերդու մշակույթի կենտրոնի պարային համույթի եւ Ալավերդու դերասանական ստուդիայի սաների մասնակցությամբ։ Երբեմն համերգային ծրագրերում առիթ է լինում ընդհանրապես առանձին որպես բանաստեղծական խոսք լսելու։ Կարծում եմ մեր մեծերի, մեր տարիքի ամենայն դեպս հասարակից մարդիկ կհիշեն, ինչպես ամեն համերգային ծրագրում Սիլվա Յուզբաշանն էր կարդում, Վլադիմիր Աբաջյանն էր կարդում։ Ես ուզում եմ, որ այդ մշակույթը նույնպես վերականգնվի եւ համերգի ընթացքում մեր երիտասարդության դերասանները իրենց այդ ձիրքով ելույթ ունենան, այսինքն ոչ միայն երաժշտություն պար, այլև բանաստեղծական գրական խոսք լսվի համերգի ընթացքում։ Կարծում եմ մաքրամաքուր հայրենիք շփվելու մեկ առիթ է դա է հանդիսանալու։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի առաջատար մասնագետ Նաիրա Պապիկյանը նշում է, որ միջոցառումներ նախատեսված են ինչպես մեծահասակների, այնպես էլ երիտասարդների ու փոքրերի համար։ Բացի ներկայացումներից ընդգրկված է նաև համերգային ծրագրեր։ Սանահին Սարարարթի հրապարակում էլ համերգային ծրագրով ելույթ կունենան հրաշամանուկներ Պարային խումբը եւ Ալավերդու երգի թատրոնը։ Այս տարի Ալավերդու դերասանական ստուդիա եւ Ալավերդու մշակույթի կենտրոնի Պարային համույթի մասնակցությամբ էլ կլինի թատերական ցերեկույթ, ինչպես միշտ երատոնին սպասվում են նաև պարգևատրումներ։ Բնականա է, մենք նաև պարգևներ ենք նախատեսել տարբեր ոլորտի ներկայացուների համար, ովքեր ծառայություններ ունեն մեր քաղաքում մատուցած։ Մի խոսքով, հիմնական կառուցվածքը տոնական ծրագրերի նույնն է, վաղորդ մեկ շաբաթ առաջ սկսում ենք, ամփոփում ենք այդ ամեն ինչը Կիրակի օրը ընդհանուր համակարգային միջոցառմամբ մարզադաշտում։ Կարծում եմ շատ լավ տոն է լինելու, բոլոր մեր համակարգացիներին հրավիրում եմ միջոցառմամբ, թող ակտիվ լինեն թե մարզադաշտում և թե թաղամասերում, որտեւ այդ ամենը կազմակերպվում է իրենց համար։ Լոռու մարզպետին առընթեր երիտասարդական խորհրդի անդամներն այս շաբաթ ճանաչողական այցով եղան Թումանյանի տարածաշրջանում։ Երիտասարդական խորհրդի անդամները նախ եղան Քոբայրավանքում, այնուհետև Սանահինում, Միկոյան եղբայրների թանգարանում, Հաղպատավանքում։ Նման ճանաչողական շրջայցերը լինելու են շարունակական և յուրաքանչյուր այցելության ժամանակ երիտասարդները քննարկում են նաև տվյալ տարածաշրջանին վերաբերող հարցեր, երիտասարդությանը հուզող խնդիրներ։ Մարզպետին կից երիտասարդական խորհրդում ընդգրկված են 27 ներկայացուցիչներ մարզի քաղաքային և գյուղական խոշոր համայնքներից։ Սանահինի վանական համալիրում երիտասարդական խորհրդի անդամները Ալավերդու և տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանաշահոյանի հետ նաև միասնական աղոտք բարձրացրին։ Նպատակը վեր հանել ամեն յուրաքանչյուր տարածաշրջանում երիտասարդների առկա խնդիրները և մշակել մարզի երիտասարդական քաղաքականությունը, ռազմավարություն, ինչ ծրագրեր անենք, ինչեր են նախատեսվում։ Այ մեր նախորդ նիստի ժամանակ մենք մի քանի ծրագրեր առաջարկեցինք։ Նման այս եղել է, մենք այցելել ենք Ղարաբաղ, այժմ որոշեցինք ճանաչողական այց կատարել մեր մարզի գեղատեսիլ վայրերը, սկսեցինք Թումանյանի տարածաշրջանից, Սանահին, Հաղպատ, Քոբայր։ Ալավերդու մշակույթի կենտրոնի քաղաքային թատրոնի և ծողգործիքների համույթի աշխատակիցների աշխատանքային պայմանագրերը վերջերս ավելացավ ևս 2 ամսով։ Յուրաքանչյուր տարի աշխատակիցների հետ աշխատանքային պայմանագիր կնքվում է կես տարի ժամանակով, սակայն պայմանով, որ տարվա ընթացքում բյուջեի պահուստային ֆոնդի միջոցների հաշվին աշխատանքային պայմանագրի ժամկետը երկարացվելու է։ Տարվա ընթացքում պահուստային ֆոնդից անհրաժեշտ գումարներ ենք վերահատկացնում, ինչու՞ չի միանգամից արվում դա։ Չի արվում մի պարզ պատճառով, որ այդ տվյալ դեպքում մենք ի սկզբանե բյուջեն պարտավոր ենք որոշակի հաստատուն տոկոս պահուստային ֆոնդ ունենանք, դա օրենքի պահանջ է։ Եվրոպես այդ պահուստային ֆոնդի նորմատիվը խախտած չլինենք, մի մասը ֆինանսական միջոցների ի սկզբանե նախատեսման բյուջեով, մյուս մասը և ոչ միայն այդ ուղղությամբ, այլ մի շարք այլ նաև ծախսային ուղղություններով ըստ ժամանակացույցի պահուստային ֆոնդի ձևավորման դեռ տարեսկզբից կանխատեսելի բաշխումներ ունենք և ժամանակը մոտենալուն զուգահեռ մենք այդ վերահատկացումները պահուստային ֆոնդից կատարում ենք։ Հիմա այդ ուղղություններից մեկը նաև ժողովրդատրոնի ժողովրդիքների համույթի վարձատրության համար նախատեսված գումարներն են աշխատանքային պայմանագրի ժամկետը երկարացնելու համար։ Համայնքի հավաքանու վերջին նիստի ժամանակ որոշվեց աշխատանքային պայմանագիր կնքել ևս 2 ամսով։ Այս պահին ավելին չենք կարող, որովհետև ընթացիկ եռամսյակի համար պահուստային ֆոնդի
ֆինանսական միջոցները բավարարում էին երկու ամսվա։ Հիմա միգուցե միջև տարեվերջ դեռ 4-րդ երամսյակում էլ հաղթային ֆոնդում եւս 11 միլիոն գումար կա ժամանակացույցով, դա արդեն հետո կերևա, բայց բոլոր դեպքերում մի բան ակնհայտ է, որ նախորդ տարվանից պակաս լինել չի կարող։ Եթե փոփոխություն լինի, ապա միայն դեպի պայմանագիրը ավելի երկար ժամկետով երկարացնելու մասին, 8 ամսվա աշխատավարձ եւ ըստ օրենքի 9-րդ ամսվա էլ գումար արձակման նպաստի համար նախատեսված։ Ու ֆինանսական առումով, ասենք ավելի պարզ ասած, նշանակում է 8 ամսվա աշխատելու դեպքում 9-րդ ամսվա աշխատավարձ են ստանում, որպես պայմանագիրը ընդհատելու հետ կապված արձակման նպաստ։ Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորությունը։